Հայաստանի փոքրիկ երկիշները մեր պարծանքն ու պարտությունն են դարձել արդեն տարիներ շարունակ, անկախ Հայաստանի 25-ամյա պատմության մեջ, ինչ պատմական ընթացք է ունեցել այս երգչախումբը, պարոն Հեքեկյանից ենք պարզելով։ Ինչքան փոքր երկիշներն արդեն մեծացել և այդ տեղը բաց չի մնացել, համալրվել են նոր փոքրիկ երկիշներով, մի խոսքով երգչախումբ, որ մեր աչքի առաջ այսպես մեծանում են, հետո նոր փոքրիկները։ Փոքրիկների այդ հրաշալի գաղափարով երգչախումբը նույն տարիքն ունի մեր հանրապետության, եթե մի քիչ երիտասարդ է։ Մի տարի ուշ։ Այսինքն 24 տարեկան է։ Իրականում 91 թվականին մտահղացումը ստեղծվեց, հետո մինչև կազմակերպչական աշխատանքները արվեցին և 92 թվականի սեպտեմբերին սկսեցին փորձերը։ Մինչ մենք ընթացիկ հարցերին մոտենալնք, այսինքն այն գործնեությանը, որ վերջին շրջանում եք ծավալել, ինչ է նշանակում գիտակցել ու զգալ, որ դու գտել ես քո կյանքի գլխավոր մեծ ու չվախենանք այդ բառից միակ այն մեծ նախագիծն ու ճանապարհը, որը սնում է քո ամբողջ ներաշխարհը ու քո հիմնական ուղին ու դու պետք է պատվով դա անցնես։ Եթե համարում ենք, որ գտել ես, ապա երջանկություն։ Հիմա դուք երջանկ եք։ Մեկ բառով, իհարկե։ Ես նախ երջանիկ եմ, որ երաժշտությամբ եմ զբաղվում և չեմ հասկանում այն երաժիշտերին, որ ասում են, չէ, չէ, երեխայիս չեմ տա երաժշտության և այլն, ես դեմ չէի լինի, որ ասենք նկարչությամբ էլ զբաղվեն, այսինքն արվեստը շատ առողջարար է և շատ լցնում է քո մարմինը դրական և հոգին ամենակարևորը և միտքը դրական իմպուլսներով, բայց իհարկե դիրիժորի մասնագիտությունը մի քիչ այլ է, նյարդեր շատ ես քայքայում, որովհետև մարդկանց հետ ես աշխատում, ոչ թե դու քո գործիքը, դաշնամուր, ջութակ, շեփոր, այլ դու և մարդիկ և այն էլ Հայաստանում, դա գիտեք բավականին ծանր աշխատանք է, երբ որ դու պիտի կազմակերպես մարդկանց և լինի բացարձակ կազմակերպվածություն, ինչպես ամեն խմբակայինում, սպորտում, արվեստում, լինի դա նվագախումբ, ֆուտբոլի թիմ, բասկետբոլի թիմ, եթե չկա կարգ ու կանոն, չկա կազմակերպվածություն, դու դատապարտված ես, թե քո ամենատաղանդավորներին հավաքեք քո խմբում, և պատկերացեք, որ դժվար է մարդկանց կազմակերպել, այն էլ հայերին։ Իսկ բայց այստեղ մենք նույնիսկ ևս մեկ հավելում ունենք երեխաների հետ, որոնք չարաճճի են, որոնք ծրված են, շատ ցավում են, որ հայ երեխաների մասին օտար դիրիժորներն էլ են ասում, որ նրանց միակ ամենամեծ խնդիրը, որ շատ ծրված են, ծրված են մեր երեխաները, գիտեմ, մտքերով միլիոն տեղ են, գուցե մենք էլ ենք այդպես եղել, բայց գուցե այս ծերունդը ավելի ծրված է, ավելի հոգսաշատ է, չգիտեմ։ Հայաստանի փոքրիկ երգիչները պատահաբար չնշեցին 25-ամյակին նվիրված ունեցան հերթական շրջագայությունը, որտեղ էին ձեր կանգառները և որտեղ հաղթահարեցիք ծրվածությունը, ունեցաք փայլուն ելույթներ։ Մենք սկսեցինք հյուսիսային երկրից, Դանիայից, որտեղ ի դեպ չէինք եղել, և սա, այսինքն մենք շատ երջանիկ ենք, երբ կարողանենք ընդլայնել մեր աշխարհագրությունը, ևս մի երկիր, որտեղ երկրներ կա մի քանի անգամ, բազմիցս ենք լինում, իսկ երկրներ կա, որ դեռ չենք եղել, և մի մայրցամաք կա, որ դեռ չենք եղել, դա Հայաֆային Ամերիկան է, մնացած բոլոր մայրցամակները մենք անցել ենք, և Դանիայում չենք եղել, և սկսեցինք Դանիայում մեր առաջին համերն էր Կոպենհագենի մայր տաճարում, մեծ հսկայական մի տաճար, որը շատ… Մենք ունենք նաև ուղեկցող կադրերը… Սա չի, փորձից են սրանք, հավանաբար… Դուք ունենք նա բանեք… Սրանք ինչ-որ… Հա, սրանք Հոլանդիայում ենք, այսա Հոլանդիայում ենք, սա Հենդելի, այն եկեղեցին, որտեղ Հենդելը երգեհոն է նվագել, սա էլ հակառակ կողմն է հենց այդ երգեհոնի, սա մենք Բելգիայում ենք իրենց արդարադատության նախարարության շենքի մոտ, սա հայտնի ատոմիումի արձանը, այո, սա ինչ-որ մի տեղ… Այ այստեղ տեսողությունը պետք է օգնության հասնի… Տարօրինակ տարածքում նկարահանված… Այդ մեկն էլ այդպես բնորոշ ենք, տարօրինակ տարածք… Սա եկեղեցի է Հոլանդիայի Մաստրիխտ քաղաքում, սա հետ ծամասին շատ երկար խոսակցություն կարելի է վարել, որտև Հոլանդիայում, այո, Հոլանդիայում կաթոլիկ կրոնը տարածել է ազգությամբ հայ հոգևորական, իրեն հոլանդացիները կրոնը, քրիստոնեությունը, կաթոլիկությունը ընտրել են
հայերի միջոցով։ Սա շատ հետաքրքիր ծովափնյա Հագա քաղաքում տարածք է, որտեղ մետաղյա ունիկալ արձաններ էին ծովափին, այսպես պուճուրիկ մինչև մեծ, շատ շատ օրիգինալ, եւ երեխաները բնականաբար ամեն մի արձանի հետ Դանիայից սկսվեց, հետո Դանիայում 3 համեր՝ Կոպենհագեն, Հեռնինգ եւ Հասլև քաղաքներում, երկու քաղաքներն էլ Կոպենհագենից հետո փոքր քաղաքներ են, Հեռնինգը դեպի արևմուտք, Հասլևը հարավ, 8-9 ժամ ավտոբուսով, եւ բայց շատ շատ երջախմբային քաղաքներին հետաքրքիր, դրա համար էին ընտրել, եւ մենք հաճույքով ենք երկու, որտեւ ընկալող հասարակություններ, եւ նույնիսկ դեսպանը, որը միշտ մեզ հետ էր, պարոն Աղաջանյանը, իմ չալոց ներողություն շեղվեմ, ասեմ, որ ես էլ բազմիցս ասել եմ ու ասելու եմ, որ մարդ, ով շրջագայել է բազմիցս խորհրդային տարիներին, հետո մի կարճ հատված չես իմանում որ տարիների, որ մեր պետություն դեռ ձևավորում էր խորհրդային, էլ ասում էր գնացեք ձեր Հայաստան, եւ հասկանում է տարբերություն, եւ դու ունես երկրի որևէ երկրում դեսպանություն, դու ունես տուն, դու ունես օջախ, դու ունես տեր, մեր պարագայում մենք այնքան մեծ հոգացությամբ ենք շրջապատված եւ օտարների կողմից, որտեղ օտարների հրավերով էր, բայց նա միշտ նեցուկ էր մեր, գալիս են երեխաները, ոնց որ իրենց հոր տուն էլ դեսպանատունը, եւ դեսպանները շատ հոգատար էին բոլոր 4 երկրների, եւ այդ Կոպենհագենում մեծ այդ տաճարը մենք նույնիսկ ախեն մենք օճալացվի, որովհետեւ վասկի փառատոն է, մարաթոն էր, ամբողջ քաղաքը փակ կիրակի օրը, եւ դա դեսպանն ասեց, նույնիսկ մենք չգիտենք, մտածում ենք գնացքով կամ տրամվայով գնալ, մետրոյով, բայց մի կերպ հասանք, մտածում ենք էլ ոչ ոք չի գա, իսկ հենց կենտրոնում էր տաճարը, բայց դուք ֆոտոներ կան, պիտի որ տեսնենք, լեցուն դալիճը, եւ շատ շատ լավ համեր գանցավ, հետո Հեռնինգն ու Հասլևը նույնպես, եւ Հասլև քաղաքում շատ հաճելի էլի մարդկանց հետ հանդիպեցինք, եւ այդ օրը անկախության մեր օրն էր, ամսի 21-ին, դուք տեսնեիք, մենք ասում էինք, անդադար ասում էինք, հոգնած են երեխաները, թե ժամ ճանապարհից եկել, համեն հոգնած են, շուտ գնանք քնեն, դեսպանը ասեց, չի լինի, մեր անկախության օրն է, գնաց հատուկ սարքավորումներ բերեց, դրեց մեծ ծրահում, ասեց, պիտի քեֆ անենք, դուք տեսնեք, այս հոգնած Հայաստանի փոքրիկ երկիչները ո՞նց արթնացան, ինչ էին անում, եւ այսպես խինդով, իրապես հայկական երգեր երգելով, պարելով, այսպես, եւ իրապես մենք անկախությունը շատ սիրուն տոնեցինք Դանիայում, հետո իջան Գերմանիա, եւ 3 քաղաք Գերմանիայում, ամենահայտնի Բեռլին ֆիլհարմոնիկ դահլիճում ենք երգում, շատ պատվավոր հյուրեր, նախարարներ, նախ պետքարտուղարներ, եւ դրանից հետո ելի 2 քաղաք, Հալե քաղաք, որը շատ երաժշտական քաղաք է, ելի Հենդելի տաճարում, որտեղ Հենդելն է եղել երգեհոնար, հետո իջան Գերմանիայի նաեւ Կարսրուե, դրանից հետո 2 քաղաք Դանիայում, Հոլանդիայում եւ Բրյուսելի հանրահայտ մայր տաճարում։ Բարձր։ Մենք ունենք տեսանյութ, հիմա ձեր թույլտվությամբ դիտենք եւ հետո կշարունակենք մեր զրույց։
մենք ու շատ եմ այսպես դիտում եւ կիսվում ենք հիշողություններով ու տպավորություններով, որոնեք կենը պատմեց, որ նաեւ Գերմանիայում մեր անվարի բրնցկամարտիկներ եկել աջակցելու, նաեւ մասնակից լինելու երաժշտական տոնի Արթուր Աբրահամ, եւ ոչ միայն, այլ շատ-շատերը։ Մի խոսքով երեխայ ունեցել, այո։ Այո, նաեւ երեխայ ունեցել է հետելի մացան։ Կարծեմ դեռ այդ օրը դեռ չէր ունեցել, կարծեմ չէր ունեցել։ Փողոցում պատահաբար հանդիպել է մեր խմբից մեկին, որ ճանաչել են, ասել է համերկա եկել է կամ արդեն պիտի գար չի։ Ծրագրային մոտեցումները ինչպիսին են, ինչ փոփոխություն են այս 24 տարիների ընթացքում տեղի ունենում, ըստեյության քանի որ խումբը փոփոխվում է, երեխաների համար ծրագիրը կարող է նույնը չլինել, հա, ասենք 4 տարին մեկ կամ 5 տարին մեկ, հա, երեխաները միգուցե մեծանում են, սերնդափոխությունը եւ այլն։ Հակառակ, եթե երեխաները փոխվում են, կարելի է անդադնույն ծրագիրը եկել եւ իրենց համար նորություն կրել։ Իրենց համար, իրենց համար։ Իրականում այդպես չի, եւ սա մեր եւ երջանկությունը եւ տարապանքը, որտեղ մենք սկսեցինք պարս կատակային իրապես մանկական երկերից, այսպես միաձայն, երկձայն, տրալալա, տրուլուլու, եւ դա միտումով էր արված, որտեւ երեխաներ, որ երբեք չեն երկել երջախաղում, չգիտեն դա ինչ բան է, եւ նայում էին ինձ, չէին հասկանում ես ես ինչ եմ անում, չգիտեն ոնց շնչեն, ոնց արտաբերեն, պետք էր իրենց բերենք այս երջախմբային արվեստի աշխարհ, հա, սարքենք հեքիաթ, սարքենք խին, ուրախություն, շատ կատակներ, շատ հումոր, շատ բեմականացումներ, բեմի վրա կրակել, ընկնել, ինչ ասես եղել է առաջին 2-3 տարիներին, բայց երբ հասկացանք, որ պիտի դուրս գանք, արդեն միջազգային ասպարեց այն առվով, ասենք մրցույթ փառատոն, այնտեղ էս խախան խխին, իհարկե լավ է, բայց դու պիտի արվես ցույց Եմ ենք հասկացանք, որ պիտի երգենք նախ առանց նվագակցության, ակապելլա, որը դա բարձրագույն մեր արվեստն է, եւ սկսեց մեր տառապանքը, բայց եւ աստիճանաբար բարձրացավ ծրագիրը, անշուշտ բարձրացավ, բայց այն, ինչ մեզ համար այն ժամանակ դժվարություններ եւ մենք հաղթահարում ենք այսօրվա սերնդի համար, այսպես արևածաղիկինման ուտում գցում են միտքը։ Այո, հիմա այն, ես արդեն հասկացա, որ այն, ինչ հիմա այս խմբի համար է բարդություն, որ հաղթահարում է, հետո պիտի լինի հեշտ, եւ նախորդ սերունդը, որ գալիս է երբեմն փորձերի կամ լսում է համերգներին, ասում ես ոնց են երգում ես բարդ գործեր, ասենք իրենք հասկանում են, որ սա բավականին բարդ է, մենք արդեն հասել ենք նրա, որ ստիպված մեր ծրագրի 70%-ը կանանց երգչախմբի համար է գրված, որտեղ երեխաների համար այդպիսի ստեղծագործություն իրապես չեն գրում, բայց մենք պահում ենք նաեւ մեր կատակային երգերը, մենք ունենք այսպես մեկ ջազային երգեր, բեմականացված համարներ պարային շարժումներով, եւ սա էլ ենք սիրում, բայց երբ որ մեկ-մեկ այսպես շատ մանկական մի հատ երգ ուզում եմ, ինչու գործի համար պետք է, ասում եմ, լավ է, ես Այսինքն երեխաները սովորել են այն լրտվությունը։ Ինձ մի քիչ էլ դա դուր չի գալիս, որովհետև իրենք ասեն, ոնց որ դա լինի այսպես պրոֆեսիոնալ գործ, հա, ես ուզում եմ, որ իրենց համար մնա, խիտ, ուրախական աշխարհը մնա։ Այո, սա էլ անշուշտ կա։ Պարոն Հեքեկյան, ի՞նչ եք ներկայացնում Եվրոպայում, այ եվրոպական շրջակայությունը։ Սովակի ես պարտավոր եմ դա անել եւ հաճույքով եմ դա անել, որովհետեւ երբ որ դու գնում ես մի երկիր, դու պիտի ասես ես ով եմ եւ ինչ եմ արել գնում։ Մենք կարող ենք ասենք, թե մեր երկրում էլ ելույթ ունենալ, մենք գնում ենք, որ ասենք այսպիսի երգչախումբ կա եւ այսպիսի մշակույթ ունենք, եւ մենք անպայման սկսում ենք 5-րդ դարի որևէ շարականից։ Գիտեք, կա 7-ում էլ հրաշք, կա 10-ում ավելի, չէ՞, բոլոր դարերում հարյուրավոր շարականներ են ստեղծվել միտումով, որովհետև մենք հայտարարում ենք, օրինակ Մեսրոպ Մաշտոց կամ Խորենացի 5-րդ դար, այսինչ շարական, եւ սա մարդկանց մոտ սկսում է գիտեք, հետո երբ որ այդ տիեզերական երաժշտությունը ես չեմ չափազանցնում կատարում ես, ու այսպես մեծ ապշած այսպես վիճակ, չէլ ուզում ծապտալ, ուզում են մնան այդ վիճակի մեջ, հետո կամաց-կամաց Կոմիտաս, բերում ենք դեպի մեր դարաշրջանը 19-րդ, 20-րդ եւ այլն, հետո ասենք եւ անպայման մենք երգում ենք արմենտա եվրոպական եւ համաշխարհային նմուշներ, հոգեվոր, դասական, ժամանակակից հոգեվոր, ժամանակակից ուղղակի երաժշտություն, այսինքն ասելու համար, որ մենք սա էլ կարող ենք, Գերմանիայում մենք ուղղակի երգեցինք իրենց ամենահայտնի գերմանական երգը, դանիայում դանիական մի շատ հայտնի, գիտեք որ, եւ շատ մի անգամ մի երաժիշտ ասեց, գիտեք ինչքան կարեւոր է, որ դուք նաեւ երգում եք, տվյալ ասենք Ֆրանսիայում Դեբյուսի են երգում, հա, ասում եմ, մենք հասկանում ենք, որ դուք ոչ թե ձերի մեջ եք այդքան խորացած, այլ ընդհանրապես, բացի դրանից մենք սկսում ենք հոգևորից եւ ասում ենք
popular երաժշտությամբ, եթե նկատեցիք, հոգևոր զգեստով ենք դուրս գալիս երկար այսպես եւ երկրում հոգևոր երաժշտություն, երկրորդ բաժնում փոխում ենք մեր համազգեստը ու երգում ենք ամեն ինչ։ Այդ ձայները մակրամակուր հիշեցրեցին նաեւ մեր մանկությունը, մենք էլ չէ, տարբեր ֆիլմերում կամ այլ հիշողություններում այդ մանկական երգչախմբային երգեցողությունը շատ հաճախ ուղեկցել է։ Շնորհակալություն, դուք շատ կարևոր ու շատ բարի ու շատ կարծում եմ լուսավոր գործնեություն եք ծավալում, որը ձեզ սնում է դրական էներգիա, որտեղ բարիկների հետ ինչքան բարդ է, այդքան հաճելի է։ Ինձ օգնում է ապրել եւ հաղթարել բոլոր տեսակի տհաճ դժվարությունները, որոնք հանդիպում են, նրանք բազում են, բայց այսպես երգով հաղթում ենք առաջ են գնում։ Պարոն Հեկեկյանն էր մեր հյուրը եւ նա պատմեց Հայաստանի փոքրիկ երգիչների հերթական հրաշալի համերգային շրջագայության մասին, կիսվեցինք տպավորություններով ու նորից հպարտության դրվագներ ունեցանք այս զրույցի ընթացքում։ Շնորհակալություն եւ կսպասենք նոր առիթներով ու նոր պատմություններով։